Բարձր սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամերիկոսի Պոսկրիպտում հաղորդաշարը, եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, շնորհակալություն պարոն Բաղդասարյան։ Քարոշչությունը անցել է հասարակած, այսինքն շատ անցել է, քիչ է մնացել, մնացել է երկու շաբաթից պակաս ժամանակ։ Ձեր ընդհանուր տպավորությունները։ Անկեղծ ասած, պետք է նշեմ, որ այս փուլը, առաջին փուլը կարծես թե հետախուզական աշխատանք էր, եւ նոր մշակույթ էր ձևավորվել։ Եվ այոն եւ ոչը միասնական մեկ ընտանիքի նման այցելում էին ամբողջ մարզերը Հայաստանի տարածքով մեկ, եւ շփումները բավականին արդյունավետ էր։ Ընդ որում պետք է նշեմ, որ ոչ միայն այո եւ ոչի քարոզարշավներ ընդանում, այլ պրոբլեմատիկ բոլոր հարցերը բարձրացնում էին վեր։ Եվ ընդ որում պետք է ասեմ, որ բոլոր մասնակիցները ես նշումներ են կատարում, վերջ-վերջո շատ կարևորում են, որ խնդիրները ներքևից է վերև բարձրանում, եւ նաեւ կարևորում են դրանով։ Միասնական մի ընտանիքի նման նստում են այո եւ ոչը, եւ սա եւս մի կան համապատասխան թե եւ որ ոչերն են մերը եւ այոներն են մերը։ Եվ այն մարդիկ, այն քաղաքական ուժերը կամ գործիչները, որոնք ցանկանում են Մերոնց և ձերոնց տարանջատում դնեն, ես դրան կողմնակից չեմ, մայր օրենքի խնդրի հետ կապված, որովհետև դա արվում է մեր երկրի, մեր ապագա և մեր սերունդների համար, և առաջին փուլը ես դրական եմ գնահատում, իհարկե որոշ նկատառումների նկատի ունենալով, որ անտարբերությունը բավականին շատ էր և մեծ էր, և դարդամնում է, համենայն դեպս այս քարոզարշավի այս փուլում մենք կարողացանք դրան կրճատել։ Այսինքն իրազեկման հետ կապված հնարավորություն եղավ հանրությունը իրազեկվի, և շատ ցանկալի է բոլորիս համար և ոչերի համար և այոների, որ հանրությունը իրազեկված լինի և ոչ ասողը իմանա, թե ինչու համար է գնում ոչի, և այո ասողը իմանա, թե ինչու է այո ասում։ Այսինքն ոչ թե սա անհատների ընտրություն է, որ մեկի խաթեր, մեկի բարեկամի խաթեր գնում են և մտնում են ընտրախցիկ են մտնում և իրենց գործը կատարում են, և շատ կարևորում են, որ ինչքան հնարավոր է, հնարավորն ես մենք կարողանանք իրազեկել հանրությանը։ Այդ առումով ես դրական եմ համարում, և իհարկե բնականաբար երկրորդ փուլում իստում է, որ ավելի արդեն կոնկրետ հանդիպումներով, կոնկրետ այո և ոչ միասնական թե առանձին պետք է, որ իրենց գործը շարունակեն, և արդեն երկրորդ փուլում գնահատականը կտա հանրությունը դեկտեմբերի 6-ին։ Դուք առանձին օրակարգ, բացի այդ իրապատումից, հա, որ երկուսը միասնեն, դուք առանձին ձեր կուսակցությունը օրակարգ ունի հանդիպելու ժողովրդին։ Քարոշչական խմբեր, որոնք ձևավորված են, տարբեր այցելություններ մարզային, որոնք արդեն սկսված են, և մենք արդեն որոշել ենք, որ ավելի ակտիվացնենք հանդիպումները, հնարավորինս շատ, թեկուզ փոքր խմբերով։ Սա այն չէ, որ շոու կազմակերպենք և հրապարակներում հանենք, թե ինչքան մարդ կարող է բերել, 10,000, 20,000 և այլն, և այդ ժամանակ շփում հնարավոր չի լինում հանրության հետ, մարդկանց հետ շփում չի լինում, իսկ փոքր դահլիճային հանդիպումներում բավական հետաքրքիր է լինում հարցեր, պատասխաններ, կարծիքներ, արտահայտություններ, որը որ բավականին օգտակար է լինում, և այդ իսկ իմաստով մեր քարոշչական խումբը բավականին մենք մարդաշատ ենք ձևավորել, որոնք և մասնագետներ, և տնտեսագետներ, և իրավաբաններ, որոնք կարողանան լիարժեք պատասխաններ տալ այն հարցերին, որոնք բարձրացնում են հանրությունը։ Բավականին շատ հանդիպումներ պետք է լինեն ամբողջ Հայաստանի տարածքով մեկ։ Ընդհանրապես և այո և ոչի դեպքում մարդիկ բարձրացնում են սոցիալական խնդիրներ, ասում են գործարան բացեք, օրինակ ձեր հայրենի, հա, հայոց քաղաքում ասում են Քիմպրոմը բացեք, եթե այո ասեմ կամ եթե ոչ ասեմ, ի՞նչ այդ գործարանը կաշխատի, այդպիսի հարց տալիս են, չէ՞ մարդիկ։ Բնականաբար հիմնական խնդիրը դա սոցիալական խնդիրն է, մարդկանց ուզում է սոցիալական խնդիրը, և անկեղծ ասած ճնշող մեծամասնությանը չի հետաքրքրում, թե այսօր սահմանադրությունը ինչպիսին կլինի, գործողը կմնա, թե նորը կփոխվի, նրանց հետաքրքրում է սոցիալական խնդիրները։ Բայց մենք աշխատում ենք, որ հանրության իրազեկենք, որ այո ասելով կամ ոչ ասելով մեկ օր բաբիշ ոչինչ կամ մի փայտիկի շարժումը մենք ոչինչ չենք կարող անել, կամ մկրատով կտրենք և աղքատությունը կրճատենք։ Եվ հանրությունը կարծես թե հիմնականում ընկալում է, որ սա ապագային միտված սահմանադրական բարեփոխումներին, և նաև ընկալում են, եթե այս պարլամենտը չարեց, այս հանրակրթեն չարեց, միևնույն է, ապագան դրա մեջ է։ Եվ ինձ թվում է, որ պետք չէ ապակողմներ ուշել հանրությանը և խորացնել սոցիալական խնդիրների մեջ, որ անում են մեր ընդդիմադիր գործընկերների շատերը, որպեսզի կարողանան շեղեն հիմնական գործընթացից, բայց մենք բացահայտ հայտարարում ենք, մենք չենք ասում, որ անմիջապես մի քանի ամսվա ընթացքում կամ մեկ տարվա ընթացքում սոցիալական խնդիրները պետք է լուծվեն և այլն։ Բայց ինչևիցե այս համատարական բարեփոխումները տանում են դեպի ժողովրդավարություն, իսկ ժողովրդավարության պայմաններում ինձ թվում է, որ նման խնդիրներին ավելի արագ լուծում կարելի է տալ։ Ձեր ընդդիմախոսներից ոմանք չեն մասնակցում
այս իրապատմանը եւ ընդհանրապես նրանք Երևանից դուրս քարոշություն չեն անում ազգային ժողովում, ասուլիսներում, հարցազրույցներում եւ ազատության հրապարակում։ Նրանք սահմանափակվում են այսքանով, հա, եւ արդյոք դա ճիշտ մարտահրավերություն է ձեզ։ Ես պետք է մի փոքր էքսկուրս կատարեմ պատմական 5-6 ամիս առաջ ընդհանրապես այդ ձեր նշածն դիմախոսները հայտարարում էին, որ իրենք բովանդակային քննարկման ընդհանրապես չեն մտնելու եւ կատեգորիկ իրենք դեմ էին այս ամենին։ Բայց երբ որ արդեն սկսվեց քննարկումները, արդեն խորհրդանական լսումներ, խոսափողեր, տեսախցիկներ, ակամայից նրանք բոլորը մտան բովանդակային քննարկման մեջ, անխտիր բոլորը։ Եվ այդտեղ շատ հետաքրքիր է, եթե քաղաքական դաշտում քաղաքական ուժը կամ քաղաքական կայացած գործիչը հայտարարում իր սկզբունքայնությունը եւ ասում է, ես չեմ մասնակցել բովանդակային քննարկումների, այդ դեպքում ինչպես են նրանք ընդգրկում այդ բովանդակային քննարկման մեջ։ Այստեղ նույնպես մենք խոսում ենք այն մասին, որ նման տիպի քաղաքական գործիչների եւ քաղաքական ուժերի նպատակը ոչ թե դահանրակվեն հիմնավորելն է ինչու ոչ, այլ հանրության ուշադրությունը շեղելն է։ Հակառակ դեպքում նրանք շատ ակտիվ մասնակցություն պետք է ունենան ամբողջ հանրապետության տարածքում։ Այսինքն հանրահավաքներ, որտեղ որևէ հիմնավորում չլինում ոչի մասին, որևէ հիմնավորում, եթե դուք ուշադրություն դարձրել եք ազգային ժողովում քննարկումների ժամանակ, ինչ թեմա ուզում ենք քննարկենք, ինչ նյութ ուզում ենք քննարկենք, նրանք սկսում են վարկաբերել իրենց սեփական պետությունը, իրենց ղեկավարությունը, միայն նպատակը նա է։ Իրենք հասկանում են, որ սահմանադրական ճանապարհով նրանք չունեն այդ ռեսուրսները իշխանության գալու, եւ մտածում են, որ քայքայելով ներքաղաքական իրավիճակը կարող է ինչ-որ մի հրաշ կատարվի եւ իրանք ինչ-որ ձեւով հայտնվեն իշխանության գլխով։ Այսինքն նպատակը նա է, միայն իշխանություն առանց սահմանադրական ճանապարհի։ Եթե նրանց հիմնավորումը հիմնականում հետևյալն է, քանի որ Սերժ Սարգսյանը վատն է, հանրապետականը վատն են, հետևաբար ձեր գրած սահմանադրությունը նույնպես վատն է, դա հիմնավորում չէ։ Հետաքրքիր է, գիտեք որն է, որ նրանք սահմանադրության մասին բան չեն ասում, եւ երբ որ հարց են տալի, դուք կփոխեք սահմանադրությունը, նրանք ասում են այո։ Այսինքն նրանք ոչ թե դեմ են սահմանադրական փոփոխություններին, այլ դեմ են, որովհետեւ մենք կողմ ենք։ Եվ այստեղ այդ ընդդիմության կառուցողական ընդդիմություն եւ հզոր ընդդիմություն, որը որ միշտ ուզում է ցանկացած իշխանություն, որ ինքը զգոն լինի, հասկ դա բացառվում է, որովհետեւ նրանք ասում են, իրենք քանի որ դեմ են, մենք դրանք կողմ ենք, եթե կողմ են, ուրեմն մենք դեմ ենք։ Ինչ է նշանակում դեմ են նրանք Սերժ Սարգսյանի ու անհատին, երբ որ խոսքը գնում է մայր օրենքի մասին, կամ քաղաքական մի ուժի, որոնք իրենց բնականաբար իրենք պետք է դեմ լինեն դրանք, որովհետև այդ քաղաքական ուժը բավականին կայացած լուրջ քաղաքական ուժ է, եւ մենք տալիս ենք նրանց հնարավորություններ եւ պայմաններ, ասում ենք 2017 թվականին օգտագործեք ձեր բոլոր ռեսուրսները, այդ դժգոհ մասն, որ դուք այդքան բարձրաձայնում եք, հավաքեք մեծամասնություն, նշանակեք ձեր վարչապետին, ընտրեք ձեր նախագահին եւ սահմանադրական ճանապարհով իշխանությունը վերցրեք։ Նրանք մեջ են վերում, ոչ Սերժ Սարգսյանին մեջ մենք դեմ ենք, որովհետև սա վերարտադրության խնդիր է։ Բայց Սերժ Սարգսյանն ինքը հայտարարել է դրա մասին, որ ինքը որևէ ցանկություն չունի իր նշած պոստերում լինելու։ Եվ այստեղ ինչ վերարտադրության մասին կարող է խոսք լինել, երբ որ շատ պարզ սահմանադրությունը տալիս է այն բոլոր հնարավորությունները, որ եթե քաղաքական ուժերը նախկինում միայն համամասնական եւ մեծամասնականներ, ընդհանրապես համամասնական ընտրություններին մասնակցում էր 5-6 քաղաքական ուժ համամասնական մանդատների բաշխմանը, իսկ մեծամասնականը միշտ բաշխում էր 1-2 կուսակցությունների միջև։ Մենք վերացել ենք նաեւ այդ մեծամասնականը եւ տվել ենք նաեւ ընդհանուր բաշխումը կատարել ենք համամասնականի մեջ, որ այդ միակուսակցականության գաղափարն էլ է վերանում։ Եվ հաջորդը, եթե մենք ցանկություն ունենանք վերարտադրվելու այսօրվա նախագահին վերարտադրելու, դրա շատ կարճ ճանապարհ կմնդար մին սահմանադրությունը, մենք ազգային ժողովի ընտրություններում կազմենք մեծամասնություն, կնշանակենք մեր այսօրվա նախագահային վարչապետ, օրենքների միջոցով մեզ լիազորություններ կտայենք վարչապետին եւ վերարտադրումը կլներ դա։ Եթե խոսք անձի մասին։ Եթե անձի մասին, նրանք որովհետեւ անձին են նշում, ատնանշում են անձին։ Բայց մյուս կողմից է շատ կարեւոր է, այսինքն նա այսօրվա գործող նախագահային եւ հանրապետական կուսակցության ղեկավարի, այսինքն ուժեղ են, ուժեղ նախագահային տեսնում եւ ուժեղ կուսակցության ղեկավարին տեսնում եւ մտածում են ուժեղից ազատվեն, որ թույլ է ավելի ճիշտ կարողանան աշխատել։ Ավելի հազվադեպ է հնչում հենց այդ մտավախությունը, որը ավելի հիմնավոր է իմ կարծիքով, երկիրը ղեկավարում է վարչապետը, չէ՞։ Անկախ նրանից, թե որ կուսակցությունից կլինի, նա կլինի նույնքան ուժեղ ֆիգուր, որքան նախագահն է, էլի անկախ նրանից, առաջի 3 նախագահն բավականին ուժեղ ֆիգուրաներ են, այդքան նույնքան ուժեղ ֆիգուր կլինի նա։
Եթե մենք անդրադառնանք հիմա այս բանկի կիսանախագահական ընտրությունների ժամանակ կամ նախագահական ընդհանրապես մոդելի ժամանակ ամբողջը կենտրոնացված է նախագահի ձեռքում եւ խորհրդանը եւ վարչապետը։ Իսկ այս պարագայում ուժեղ վարչապետ ունենալու դեպքում նա հաշվետու է ազգային ժողովում եւ ամբողջ վերահսկողությունը ազգային ժողովի ձեռքն է։ Դա լավ է։ Այստեղ իհարկե լավ է։ Եթե մենք նորից պետք է վարչապետին տանք բոլոր լիազորությունները առանց վերահսկողության, մենք արդեն կարող ենք խնդիր ունենալ։ Այստեղ վարչապետը եւ վերահսկողությունը ազգային ժողով է։ Այսինքն կա ուժեղ վարչապետ, դա գերմանական մոդելն է։ Ինձ թվում է, որ դա արդարացված է։ Այսօր գործում է գերմանական, այդպեսի Գերմանիան աշխատում է այդ մոդելով։ Եվ ազգային ժողովը կատարում է իր վերահսկողությունը եւ ընդ որում, ազգային ժողովը ոչ թե իշխող կուսակցությունն է միայն կարողանում վերահսկողություն կատարել, այլ բավականին լուրջ արտոնություն է դրվում ընդդիմությանը։ Հիմնական այն կառույցները, որոնք որ պետք է ընտրվեն ազգային ժողովով նրանց ղեկավարները, դրանք հիմնականում 3/5 են, 5/5 են ընտրում։ Եվ միայնզնյա մեծամասնությունը չի կարող որոշումներ կայացնել, նա պետք է անպայման խորհրդակցի եւ անպայման ընդգրկի այդ պրոցեսների մեջ ընդդիմադիր կուսակցությունները, որոնք ներկայացված են ազգային ժողովում։ Եթե վարչապետը ներկայացնում է մեծամասնությունը կամ մեծամասնությանը աջակցող մի քանի կուսակցություն, նրա հետ ավելի շատ քիչ են հաշվի նստելու, քան նախագահի հետ, որը ընտրված է ամբողջ ժողովրդի կողմից։ Բնականաբար, որովհետև երբ որ նախագահն է ընտրված, նախագահի ձեռքում է գտնվում ազգային ժողովի մեծամասնությունը եւ այն ժամանակ մեծամասնությունը այս ձեւով չէր ձևավորվում։ Իսկ այս պարագայում, երբ որ արդեն դուք ես նաեւ մի փոքր անդրադաս կատարեմ, որ ընդհանրապես եւ բոլոր պրակտիկաները ցույց տվե եւ բոլոր հետազոտությունները ցույց տվե, որ որևէ կուսակցություն համամասնական ընտրություններով չի կարող 35-40% ավելի ձայն հավաքել։ Եվ բնականաբար այդտեղ պետք է լինի կոալիցիա։ Եվ այդ կոալիցիայի շրջանում արդեն դա վարչապետի միանձնյա ուժը չի լինում, այդ թիմը չի լինում։ Այնտեղ լինում է կոալիցիա, եւ նորից եմ կրկնում, մնացած քաղաքական ուժերին բավականին լուրջ դերակատարություն է ընձեռնված լինում։ Եվ այդ դերակատարության պայմաններում վարչապետը միանձնյա չի կարողանում որոշումներ կայացնել, եւ բնականաբար նա պետք է գնա խորհրդակցությունների եւ պետք է գնա կոնսենսիումի մնացած քաղաքական ուժերի հետ։ Եվ դա բավականին ժողովրդավարական քայլ է։ Ժողովրդավարության առումով դա լավ է, իսկ էֆեկտիվության առումով հաշվի առնելով նաև մեր իրավիճակը։ Դե բնականաբար էֆեկտիվության իմաստով նույնպես դա կարելի է դրական գնահատել, որովհետև եթե մենք նորից գնում ենք միանձնյա ղեկավարման, միանձնյա կառավարման, որոնք որ դեմ են ընդդիմությունը, նրանք անդրադնում են, չէ՞, որ սա գնում է միակուսակցական կամ միանձնյա ընտրության։ Մենք տարանջատում ենք, իշխանության տարանջատման խնդիրն են դրել, եւ ինձ թվում է, որ ինչ հատե, որ կոնսենսիումի պայմաններում մենք կարողանանք այդ բոլոր իրավիճակային լուծումները մենք գտնել միասնական, ոչ թե միայն վարչապետի լուծումով կամ մեծամասնության լուծումով։ Մեր ավանդույթի համաձայն պետության համար պատասխանատու է մեկ հոգի, հա, ինչ էլ պատահի, սկսած, չգիտեմ, խաղողի մթերումից, հա, վերջացրած անվտանգություն, այդ մի մարդն է պատասխանատու, այդ մարդու մոտ են գնում բողոքելու, այդ մարդուց 4 բան են պահանջում, հիմա պատասխանատու է 131 կամ քանի մարդ, դա ճիշտ է, դա խառնաշփոթ չի ստեղծելու։ Չէ, ես չեմ կարծում դա խառնաշփոթ կստեղծի, ոչ թե 131 մակ, եկեք ասենք քաղաքական ուժերը եւ վարչապետը։ Եթե մենք լիազորությունները տալիս ենք վարչապետին, եթե վարչապետը միայնզնյա է որոշում, իսկ ով է ասում, որ անհատ ավելի շատ չի կարող սխալվել, քան քաղաքական ուժերի միասնությունը։ Վարչապետը կայացնում է որոշում, որը քննարկվում է քաղաքական ուժերի ներկայությամբ, եւ այդտեղ գալիս են ընդհանուր հայտարարի։ Մենք անդադ նշում ենք, որ միայնզնյա ղեկավարում է այս դեպի ժողովրդավարություն գնող երկրների համար դա սխալ երևույթ է։ Եվ մենք բնականաբար գնում ենք այդ քայլին, որ միասնական, միայնզնյա որոշումներ չկայացվի, այլ որոշումները կայացվի քաղաքական ուժերի առավել եւս ընդդիմության մասնակցությամբ։ Եւ շատ բավականին դրական քայլի մեզ համարում, այլ խնդիրը, երբ որ ասենք ազգային ժողովում չլինի մեծամասնություն քաղաքական, այդ ժամանակ դա կարող է լինել խառնաշփոթի, եւ տարբեր երկրների օրինակները վերելով կարող է 10 տարվա մեջ 15 կառավարություն փոխվել, որը անկայունության կտանի։ Այդ իսկ պատճառով եւ նաեւ դրա դրական գնահատականն է տվելու եւ գենետիկի անձնաժողովի միջազգային կառույցները, որ այո, եթե չի ձևավորվում նշված ժամկետում քաղաքական մեծամասնություն, մենք կարող ենք անցկացնել նաեւ երկրորդ փուլ։ Ընդ որում նաեւ պետք է նշեմ, որ երկրորդ փուլում նույնիսկ եթե մի կուսակցություն 99% ձայն է հավաքում, նա չի կարող գերազանցել 54%-ը։ Այս կայուն մեծամասնությունը, ես բազմիցս այսպիսի կարծիքներ եմ կարծացել, որ հիմնական, ուրեմն, քննադատությունը ուղղվում է հենց կայուն մեծամասնություն գաղափարին, դա ասում է, որ դա կլինի մեկ կուսակցության մենաշնոր։
Այդ չի կարող, դա բացառում է, որպեսզի լինի մեկուսի ակցիա։ Ես դրա մասին արդեն խոսեցի, որովհետև եւ պրակտիկան, եւ փորձ եւ հետազոտությունները ցույց են տալի, որ մեկուսի ակցիանը չի կարող 35-ից 40% զայն հավաքել։ Դրանից ավել հնարավոր չէ պարզապես։ Կամ պետք է կազմեն կուսակցության դաշինքներ, որոնք պետք է լինի 2-3 կուսակցություն, որը նույնիսկ միակուսակցականությունը բացառվում է։ Եվ դա չի կարող գերազանցել 54%-ը։ Պարզապես դա շահարկման առարկա է եւ պատրվակ է։ Իրենք նույնպես լավ գիտեն։ Նույն դիմախոսները գիտեն, որ միակուսակցական, այսպես ասած, իշխանություն կձևավորվի ներկա համանդրության միջոցով, շատ հնարավոր է, բայց գործող արդեն առաջարկող համանդրական բարեփոխումներում դա բացառվում է պարզապես, որովհետև 35-40% լավագույն դեպքում հավաքած քաղաքական ուժը նա ստիպված պետք է կազմի կոալիցիա, որը արդեն բացառվում է, եւ եթե գնում է երկրորդ փուլ, նորից չի կարող այն ձայների քանակը հավաքել եւ միավորվել, որպեսզի նա դառնա միազնյա իշխանություն։ Այսինքն միազնա թելադրող քաղաքական դաշտում։ Իշխող կուսակցություն, հա, լինի դա ՀՀՇ-ն, հիմա Հանրապետականը, այդ բարակապակցությունից սովետի հոտ չի գալիս։ Նանք այն որում ասեմ, դուք շատ հետաքրքիր հարց եք տալի, եւ մեր գործընկերների, մեր ընդդիմախոսների, քաղաքական ընդդիմախոսների հիմնական շեղումը դրա մեջ է կանոն, որ տալու են դեպի սովետ, դեպի պոլիտբյուրո, դեպի մյուսները։ Այդ իսկ պատճառով մենք ասում ենք, այնքան է դերակատարությունը մեծանում քաղաքական ուժերի, որ այստեղ դրա մասին բացառված է խոսել։ Եվ եթե նախկինում իրենք գիտեին, որ եթե նախագահան ընտրվում էր, հանրապետության նախագահան, դրանից հետո նախագահի քաղաքական ուժը ձևավորում էր, մնացած քաղաքական ուժերը 5 տարի այլևս անելիք չունեին։ Այդ իսկ պատճառով բոլոր նախագահական ընտրությունների ժամանակ ընտրություններից հետո մեծ աշխատաժ էր առաջանում, մինչև արյունահեղություն եւ այլն։ Նրանք հասկանում էին, որ իրենք 5 տարի այլևս անելիք չունեն։ Իսկ հիմա հասկանում են, որ բոլորը իրենք մնում են, եթե չանցնել էր որպես իշխանություն, իրենց դերակատարությունը բարձր կարգավիճակով իրենք մնում են քաղաքական դաշտում։ Եվ այստեղ այդպիսի խոսք, որ դեպի սովետ են գնում, դեպի մյուսներ ընդհակառակը, բոլոր քաղաքական ուժերը ազգային ժողովում 5-6 ներկայացված քաղաքական ուժերը իրենց դերակատարությունը պահպանում են։ Առավել եւս, որ այստեղ ապել հասարակությունը իր օրենքների միջակայքման հետ կապված նրանք իրենց մասնակցությունն ունեն, 50,000 ստորագրությունով կարող են օրենքը մստել օրակար եւ այդ քննարկումների առարկա դարձել, որը միանգամ այդ նման դեպի բան չեն կուլիցել։ Ձեր քննարկումների իրանք խորհրդարանական ես նկատի ունեմ, հաճախ ռետրոսպեկցիա է տեղի ունենում, այսինքն ինչ էր տեղի ունեցել, չգիտեմ, 90-95 թվականներին, 95-ից 2000 թվականներին և նույնիսկ 18-20 թվականներին, դա նշանակություն ունի, հա, մարդիկ իհարկե սխալվել են, լավ բաներ են արել, վատ բաներ, այդ քննարկումը ինչ-որ բան տալիս է, դուք էլ եք ինչ-որ ձևով մասնակցել այդ քննարկումներին։ Այո, բնականաբար, երբ որ ժամանակին իշխանություն եղած մարդիկ սկսում են ապատեղեկատվություն տարածել, չհիմնավորված արտահայտություններ անել, եթե մենք լինենք, եթե մենք ունենք, մենք պարզապես մտածության կանում, որ ուր ձեր այդ հետարքիր եւ գեղեցիկ գաղափարները, երբ որ դուք եք, ինչ չեք իրագործում, եւ եթե կան այդ գաղափարները, կա իշխանություն, բերեք դրեք սեղանին, ընդ որում մեր իշխանությունը, այսօրվա գործող իշխանությունը, որևէ մեկ անգամ չի հրաժարվում քննարկումներից, եւ ցանկացած առաջարկություն, որը որ նրանք ներկայացնում են, միշտ քննարկման առարկա է դառնում, պարզապես նրանք այդ դաշտում տանուլ են տալիս եւ չեմ փորձում որևէ առաջարկություն եւ որևէ իդեաներ առաջ քաշել։ Ես ընդդիմությունը հասկանում եմ, մենք ընդհանրապես ընդդիմությունը պատկերացնում ենք կառուցողական, որ դրականը գնահատելով բացակամները դնում է սեղանին եւ իշխանությանը ստիպում է որպեսզի գա քննարկման։ Նրանք որևէ նման քայլ չկատարով միայն քննադատություններ են կատարում եւ մեկ ստիպված օրինակներ են վերում։ Իրենք օրինակ են վերում 18-20 թվականներին, դաշնակցության օրինակներ են վերում, անտեսում են մինչեւ 95-97 թվականները եւ գալիս են ասում են, որ ձեր իշխանությունը հանիրավի մեղադրանքներ տարածելով եւ մենք ցանկանում ենք համապատականեր տանել, վերջ-վերջո ամեն ինչ համապատասխան մեջ է։ Դուք ինչ եք կարծում, այսօր մեր լրատվամիջոցները կամ այդ հանրավակները, որը կայանում են, եթե 90-ական թվականներին նման ազատ լրատվամիջոցներ լինեին, նման հանրահավաքներ լինեին, դա թույլատրելի կլներ այն ժամանակ։ Այսինքն այն ազատությունը, որը տրված է, որ հիմա կա, դա 90-ական թվականներին այդ ազատությունը, բայց արդի պատասխան իրենք չեն ընդունել։ Մարդիկ ուծե փոխվել են, ասենք 94 թվականին եմ ես խմբագիր եղել, հիմա էլ եմ խմբագիր, այն ժամանակ մի ձև էի աշխատում, այսօր ուրիշ, այսինքն մարդիկ էլ են էվալյուացիա ապրում, այդպես չէ։ Չէ, բնականաբար մենք դրան դեմ չենք, բայց ամեն ինչը պետք է փաստարկված լինի, երբ որ նրանք մեղադրանքներ են առաջադրում, այդ մեղադրանքները պետք է ունենա հիմնավորումներ։ Եվ ինչ է նշանակում, եթե դուք ուշադիր նայեք արխիվը, անընդհատ 4 տարի անկախ ինչ օրենք է քննարկում, ունենում են բառացի նույն ելույթները։
Բառացին ու ելույթները եւ նրանք շեղում են նաեւ եւ ազգային ժողովի կանդակարպած աշխատանքից են նրանք շեղվում եւ ընդհանրապես ամթադ նույն բանը կրկնելով այսինքն դա նշանակում է որ այդ մարդիկ ուրիշ ասելիք չունեն եւ եթե նրանք սկսում են արդեն այսօրվա մեր օրինակները վերելու մենք պարզապես իրենց խնդրում ենք որ գնանք համապատասխան դեր համապատվենք 90-ական թվականները 95 98 2000 եւ այդպես համապատելով որ որովհետեւ ամեն ինչը համապատասխան դաշնում է նրանք ասում են հանիրավի մեղադրանքները ներկայացնում նաև առաջին հանրապետությանը, որը եղել է պարլամենտական այդ տարիներին։ Դրա պատասխանները իհարկե համապատասխան մարդիկ տվել են։ Հետո գալիս են 90-ական թվականներին լռում են, այսինքն իրենք գիտեն, որ այդտեղ խոսեն իրենք տանվել են տալի։ Եվ գալիս են այն վաստողումները առանց ի նկատ ունենալու գլոբալ աշխարհում տիրող իրադարձությունները, տնտեսական ճգնաժամ և մյուսները, որը բաժին է ասել այս իշխանությանը։ Առանց եթե նրանք օբյեկտիվ դնեն այդ գնահատականները եւ այսեն այս պայմաններում կարելի է նաեւ այս լավագույն բաներն անել եւ մի երկիր այս վիճակում չդեր ավելի լավ վիճակում ընդնել եւ առանց համատությունների անել տարածաշրջանի մնացած երկրների հետ։ Եթե նման առողջ քննադատություն լինի, մենք պատրաստ ենք առողջ քննադատության հետ հաշվի նստելու։ Ընդհանրապես ասենք թե բյուջեն է քննարկվում, չէ՞։ Ձեր գործընկերներից մեկը անեկդոտ է պատմում, Դևը բնում է Սերժին եւ այլն եւ այլն։ Դուք էլ պատասխանում եք, որ այս մարդը Ամերիկայի դեսպանատանը այս ինչ բանն է ասել, դա բյուջեի հետ ինչ կապ ունի։ Եթե դուք ուշադրություն եք դարձրել բյուջեի 20-25 ելույթներից, ընդամենը 4-5-ն էին բովանդակային քննարկման ենթարկվում։ 2016 թվականի բյուջեի մասին է խոսքը։ Բյուջեի մասին է խոսքը։ Եվ ընդամենը 4-5 պատգամավոր է բովանդակային քննարկում կազմակերպում։ Մնացածը այդ իմ ասած նույն երկերն են երկում եւ անտատ նույն բառերը ինչ որ կրկնում են տարիներ շարունակ։ Եվ այդտեղ բնականաբար արդեն փոխհրաձգություն նաեւ պետք է գնա, քաղաքական փոխհրաձգություն գնա, բայց մենք քանի անգամ մեր իրենց ուշադրությունները հավերեցին, որ մենք խնդրում ենք կարևորագույն երկրի կարևորագույն փաստաթուղթն ենք քննարկում, եւ մեկ շեղվի է դրանց համար կան առանձին դահլիճներ, ունենք հայտարարության ժամեր, ունենք մեր պատգամավորներից մեկ առաջարկեց, որ կարող ենք կանոնակարգում փոփոխություն անենք 10 րոպե հայտարարությունները, մենք դարձնենք, որպեսզի դուք կարողանաք ձեր այդ փայլին մտքերն արտահայտել, բայց երբ որ նա անդադար շեղվում է, որովհետեւ ասելիք չունեն, որովհետեւ իրենք բյուջեն, այս բյուջեն մենք աճ չենք նկատի ունեցել, բյուջեն բավականին կայունացման եւ իրատեսական բյուջե ենք դրել։ Նրանք այդտեղ կարող էին մտնել մասնագիտական քննարկման մեջ եւ բավականին լուրջ առաջարկություններ անել, բայց նրանք ընդհանրապես բյուջեն անտեսում են, եւ եթե դուք վերցնեք 1 ամիս, 3 ամիս, 5 ամիս առաջ նրանց ելույթները, անընդհատ կրկնվող ելույթներ։ Բնականաբար, եթե մենք չենք արձագանքում դրանց, հանրության մեջ կարծիք է ստեղծում, մենք համաձայն ենք այդ կարծիքի հետ, եւ մենք էլ 1-2 նախադասությունով բնականաբար պետք է անդրադարձենք դրանց։ Հասկանալի։ ԱՅՈ-ի քարոզ են անում նաեւ անդիմադիր քուսակցությունները։ Դուք հնարավոր համարում եք, որ 2017 թվականին նրանք կլինեն ձեր դաշնակիցները։ Ես խնդրում եմ դրանք պետք չէ մեկը մյուսի հետ ընդհանրապես խառնել եւ որևէ կոալիցիոն գործընկերություն այդպեսի քննարկումներ չկան, ընդ որում երբ որ հարցը վերաբերում է մայրօրենքին, այդ բոլոր դեմ խոսող քաղաքական ուժերը կամ իրենց նախնիները բոլորը կողմնակից են եղել պարլամենտական համակարգին։ Եվ այսօր առանց հիմնավորելու նրանք ինչու են ոչ ասում այդ հիմնավորումները մասնագիտորեն չկա, բայց կա անձնական վիրավորանք եւ ինչ-որ բրեժխնդրություն, ինչ-որ բան կա նրանց մեջ, որը մեզ համար դեռ անհասկանալի է, եւ այստեղ չի նշանակում, որ եթե այսօր բարգավաճ Հայաստանը, դաշնակցությունը, նրանք ԱՅՈ-ի կողմնակից են, որոնք դեռ շատ վաղուց են հայտարարել, ընդ որում դաշնակցականները դեռ 90-ական թվականներից են հայտարարել, դա չի նշանակում, որ մենք վաղը մյուսօրը պետք է իրար հետ անպայման ճանապարհ գնանք դեպի քաղաքական ապագա կամ պետք է կոալիցիա։ Այսինքն կարող են նրանք լինել իշխանություն, դուք ընդդիմություն, կամ դուք իշխանություն, նրանք ընդդիմություն։ Ես նորից եմ կրկնում, նրանք մենում են ընդդիմություն, այո ասելով մենում են նորից ընդդիմադիր դաշտում։ Եվ նաև պետք է նշենք, որ այդքան որ քարկոցում են նրանք այդ կեղծիքների մասին եւ այլն, ես ուզում եմ մարությունը նորից եւս մեկ անգամ ֆիքսիր մոտ, որ հանձնաժողովների 9 անդամներից 5-ը ընդդիմադիր կուսակցության անդամներ են։ Այ հանձնաժողովների մասին։ Հանձնաժողովում ըստ երևույթին ոչ բոլոր ընդդիմադիրները հնարավորություն կունենան մարդ ունենալ թե դիտորդ եւ թե անդամ։ Լավ է, որ հարցը դուք բարձրացրեցիք։ Այդ պայմաններում ձեր գործը հնարավոր կեղծիքների առումով չի հեշտանում։ Ես ներողություն եմ խնդրում, ես պետք է ասեմ, որ ի սկզբանե մենք հայտարարել ենք եւ նորից հայտարարում ենք ամբողջ միջազգային հանրության եւ
քաղաքական բոլոր ուժերի ուշադրությունը պետք է սևեռված լինի մայր օրենքի առաքվեին։ Եվ եթե մենք որևէ այլ ճանապարհներով, նեգատիվ երևույթներով մենք առաջ տանենք մայր օրենքի ընդունումը, մենք բավականին դուրս կընթնենք կունենանք մեր միջի հետ կապված։ Եվ նման հայտարարություններ արդեն 6 ամիս 1 տարի առաջ, երբ որ արում են մեր ընդդիմախոսները, քաղաքական ընդդիմախոսները, այսինքն նրանք մտածել են ինչ-որ պրովոկացիոն քայլեր, ինչ-որ խախտումների մասին կարող են մտածել, որը պրովոկացիա կլինի, որը ստվերկցի մեր հանրաքվեի վրա։ Այսօր բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերից ներկայացված են հանձնաժողովներում, 9 հոգուց 5-ը իրենք են, և նրանք հայտարում են, մենք բոլոր տեղերում պետք է դնենք մարդիկ։ Բայց եթե մենք կատարեցինք վիճակագրական տվյալները հանեցինք, մենք տեսանք, որ ոչ բոլորն ունեն, որևէ ոչ միայն այս անգամ ընդհանրապես իրենք չունեն ռեսուրսը, և նախորդ ընտրություններին, և նախագահականին, և ազգային ժողովի ընտրություններին նրանք չունեն մարդկային ռեսուրսը, որպեսզի նրանք ապահովեն։ Հույրը գործը բավականին դա դժվարացնում է։ Եվ բացի մի երկու կուսակցությունից, կարծեմ բարգավաճը դաշնակցություն նրանք կարողացան բոլոր տեղամասերում, իսկ օրինակ ՀԱԿ-ը, ժառանգությունը, այդքան որ խոսում են, ամբողջ դժգոհությունը, ամբողջ հանրապետությունը, որ իրենց հետ է, ժողովուրդ իրենց հետ է, նրանք այդքան վստահելի մարդիկ չունեցան։ Եվ ես հիմնավորում եմ, ինչի չունեցան այդքան վստահելի մարդիկ, որովհետև իրենք չեն վստահում ժողովրդին, դա նրանից է, որ ժողովուրդը իրենց չէ վստահում։ Եվ չեն կարողանում գոնե գուցե փող չունեն, որ տան այդ իրենց անդամներին կամ չգիտեմ։ Չէ, շատ ներգուցուն հանձնաժողովի անդամներին գումարատրվում է պետության կողմից, պետք չէ որ իրենք տան։ Եվ եթե դուք հանկարծ որևէ միտեղ կիմանաք, որ մենք հանձնաժողովի անդամներին որևէ լրացուցիչ գումար կամ բան է հատկացվել, ես խնդրում եմ, որ այդ դա խախտում է։ Դա խախտում է, բայց իհարկե խախտում է։ Եվ պետությունը դրա համար վճարում է աշխատավարձ չափ կա, որը պետք է ստանան հանձնաժողովի անդամները։ Նրանք ու այսօր 10,000 դրամ նույնիսկ եթե ստանան, այդ մարդիկ ես գիտեմ, որ ցանկություն կունենան, պարզապես իրենք չեն մարդիկ, իրենց համակիրներ չունեն, որպեսզի նշանակեն, բայց իրենք նախորոք հայտարարում էին, ձևավորվելուց 5-6 օր առաջ, դուք կարող եք բոլոր արխիվները նայել, նրանք բացահայտ հայտարարում էին, որ իրենք շուրջ 2,000 բոլոր ընտրատեղամասերում պետք է ունենան, և հանձնաժողովի անդամներ, և վստահված անձեր։ Ես ցավում եմ դրա համար, որ իրենք չեն կարողանում ապահովել։ Ադմինիստրատիվ ռեսուրս, դպրոցները, մանկապարտեզները, բուհերը եւ այլն, ասում են, որ այնտեղ ԱՅՈ-ի քարոզը արվում։ Ինչ է նշանակում ԱՅՈ-ի քարոզը արվելը։ Իրեք ինչ է, մենք պետք է դպրոցի տնօրեններին, մարզպետներին, ուսուցիչներին մեկուսացնենք մայր օրենքի այս քննարկումներից։ Մեր հիմնական ինտելիգենցիա եւ ընդհանրապես ոչ միայն իշխանության, այլ հանրապետության ինտելիգենցիան, դրանք դպրոցներն են, մանկապարտեզներն են, գիտական հիմնարկներն են, որոնք պետք է կարողանան ավելի ցածր խավերին, այսինքն գյուղացիներին, մյուսներին կարողանան մատուցել, թե ինչ են գնում, ինչ ճանապարհ են գնում։ Եվ եթե մենք այսօր ասենք, դուք բոլորը տունը նստեք եւ որևէ մեկը իրանք չունեք մասնակցություն ունենալու, այդ դեպքում մենք ինչպես պետք է կարողանանք կազմակերպել հանրակցի։ Այլ խնդիր է, երբ որ իրենք մատնացույց անեն, բացի ապա տեղեկատվությունից, որ ստիպողաբար ինչ-որ ցուցակներ են գրել տալի, ինչ-որ ստիպում են, որ պետք է գնաք դուք այո ասեք, չկա նման երևույթ։ Ես եղել եմ բազմաթիվ մարզերում, նման երևույթ ընդհանրապես գոյություն չունի։ Կա անտարբերություն, ես նշեցի, իսկ այդ անտարբերությունը հիմնականում ինտելիգենցիան պետք է վերացնի, ովքեր տիրապետում են, ովքեր կարողացել են ընկալել համանրադրական բարեփոխումները եւ ոչի կողմնակիցներին է վերաբերում եւ ԱՅՈ-ի, որպեսզի կարողանան հնարավորությանը մատուցել, ինչու ոչ կամ ինչու ԱՅՈ։ Դպրոցի տնօրենից կախում չունեն ուսուցիչները։ Ես չեմ կարծում, որ մեր ուսուցիչները այսօր այն մակարդակն են, որ պետք է ինչ-որ ձևով կախում ունենան։ Համենայն դեպս ես դպրոցի տնօրեններին որևէ մեկ անգամ այսքան այցելությունների ժամանակ չեմ տեսել, որ դպրոցի տնօրենը հատուկ ինչ-որ հանձնարարականներ չեսնե կամ մյուսը։ Եվ ես թվում է, որ դպրոցի մանկավարժները այն մասն չէ, որ դպրոցի տնօրենի ինչ ասի, նրանք հալածյուղի պես պետք է ընդունեն։ Վերջում ինքն է մնում և իր քվեաթերթիկ։ Շնորհակալություն հետաքրքրեցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը։ Մենք կանդիպենք վաղը, տեսնենք։